Արարատը Հայաստանի տարածքում էր մինչև այն կետը, երբ որ Դաշնակցության իշխանության օրոք այն կորսվեց։ 1918 թվականին, երբ որ հիմնադրվեց առաջին հանրապետությունը, Արարատը Սուրմալուի գավառի շրջանակներում, ինչպես նաև Կարսը Հայաստանի տարածքում էին։ Երբ որ Դաշնակցությունը ավարտեց իր առաքելությունը, Արարատը եւ ամբողջ Սուրմալուի գավառը եւ Կարսը այլևս Հայաստանի տարածքում չէին։ Հետո եկան Դաշնակցության երաշխավորներ բոլշևիկները, երաշխավորներ եւ այսօրվա կոալիցիոն գործընկերներ Գյումրիում։ Եվ մի հատ էլ պեչատը դրեցին Կարսի եւ Մոսկվայի պայմանագրով։ Եվ սա, սիրելիներս, Դաշնակցության քրոնիկ գործունեությունն է։ Գալ իրականը դարձնել անիրական ինքնություն ու լացել։ Ու նույնը կրկնվեց 2023 թվականին Լեռնային Ղարաբաղում։ Երբ որ իրանք եկան մի տարածք, որտեղ ապրում էին հայերը, եւ որի վերաբերյալ մենք ասում ենք ամենակարևորն այն է, որ այդ մարդիկ կարողանան այնտեղ ապրել, դրա համար պետք է իջացնել նշաձող, դրա համար պետք է իրանք ուղիղ բանակցեն Ադրբեջանի հետ։ Դուք եւ Ղարաբաղից այդ պրոտեժեները մեզ ասում եք դավաճաններ, սլիկաներ, այսինչ այն ինչա, վերցրեցիք իշխանությունը 19 օր հետո այդ իրական Ղարաբաղը դարձրեցիք ինքնություն։ Դաշնակցության ամբողջ գործունեությունը մի անվերջանալի շղթա է, իրական բաները դարձնել ինքնություն, հետո լացել, կենացներ խմել, հայդատ անել, փող հավաքել, ինքնությունը վերածել փողի, մոնետիզացնել փողը, իրական հայրենիքը դարձնել ինքնություն, մոնետիզացնել ինքնությունը։ Իդեպ մոնետիզացնել ինքնությունը ասեցիք, հիշեցի։ Ձեր ինքնությունը Արարատը չի, ձեր ինքնությունը Քոչարյանի $200 միլիոն է, որ ինքը ապօրինի ձեռք է բերել ըստ դատախազության մեղադրանքի, ու ինքը պետք է մուծվի բյուջե։ Այդ ձեր ինքնությունը պետք է գաք եւ մուծեք բյուջե, ու հերիքան հերվայնացնեք ընդհանրապես այդ ժողովրդին։ Եկեք մուծվեք բյուջե այդ փողը։